մաֆիալական կերպարը ձևավորվում է ճիշտ ընտրված դետալներով, որոնք արտացոլում են անթերի ոչն ու ճաշակը, անհատականությունը և արժեքները գնահատելու արվեստը։ Ցայր Տիգրան, ասնվական վայելքը ձեր ձեռքում։ Բարև ձեզ, սարգելի հեռուստադիտողներ, բաց TV-ի եթերում ժամանակն է խոսել հաղորդաշարն է։ Հիշեցնեմ, որ մենք խոսում ենք մեր առջև ծառացած խնդիրներից և առաջարկում դրանց լուսման տարբերակները։ Եվ այս առումով մեր հյուրը այսօր բավականին հայտնի մասնագետ է, որովհետև նրա յուրաքանչյուր ելույթը, հարցազրույցը զուգահեռ ընթանում է խորհուրդներով և առաջարկներով, թե ինչ կարելի է անել ստեղծված իրավիճակներից դուրս գալու համար։ Եվ այսօր մեր հյուրը այս տարի Հանրապետության աուդիտորների պալատի նախագահ, հայտնի մասնագետ, տնտեսական իրավական հարցերի շուրջ Նայիրի Սարգսյանն է։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Շատ ուրախ եմ, որ այսօր ժամանակ եք տրամադրել մեզ և փորձում ենք միասին հասկանալ այն հարցերը, որոնք իրականում հետաքրքրում են հենց մեր բնակչության մեծ մասին, զգալի մասին, որովհետև եթե մենք գիտակցումը հասկանանք երկրի առջև ծառացած խնդիրներից և ամբողջ ազգով կարողանայինք հասկանալ, թերևս այսօրվա ստեղծված իրավիճակում չէինք էլ հայտնվի, դրա համար փորձենք այդ խնդիրներին գալ հենց բնակչի սոցիալ, կենցաղային, տնտեսական հարցերից ելնելով, որովհետև այլ իրականություն թերևս նրանք չունեն և նրանց չի էլ հետաքրքրում իրականում, շատ ավելի խորը գաղափարների հետ կապված և հնարավորությունների հետ կապված այդ գաղափարներին հասնելու։ Այսպիսով թերևս այն հարցից սկսենք, որը պարբերաբար բոլոր պրեսասուրիսների, բոլոր տեսակի միջոցառումների ժամանակ հնչում է, Հայաստանի Հանրապետությունում վառելիքի, վառելյան էներգետիկ ոլորտի բոլոր բաղկացուցիչների այսօրվա իրավիճակը և հեռանկարը, որը մեզ սպասում է։ Վառելիքի էներգետիկ համակարգի գները իրականում բոլորին են հետաքրքրում և ուզում, որովհետև լայն սպրվածություն ունի դա, բոլորին անմիջապես վերաբերելի է։ Ինչ որ մեկին դա վերաբերելի է, օրինակ հեղուկ գազի գնի տեսքով, ինչ որ մեկին այլ տեսակ գազի կնի, ինչ որ մեկին բենզինի, դիզելի և այլն, այսպես շարունակ, ինչու է միշտ այդ գները լինում տատանվող։ Շատ դեպքերում, երբ որ նշում ենք իշխանության ներկայացուցիչների մեկնաբանությունները ու տարբեր ժամանակահատվածների իշխանության ներկայացուցիչների, իրենց կառավարման ժամանակահատվածում միշտ գների ավելացումները կապում են միջազգային գների բարձրացման հետ, ինչը բացարձակ կապ չունի իրականության հետ։ Որովհետև երբ նրանց մոտ իջնում է, մեզ մոտ չի իջնում այդ գինը երբեք։ Այո, գումարած բարելի դիմաց, օրինակ, նավթի գնի որոշակի թանկացումը, եթե պրոյեկտում ենք Հայաստան ներկրվող վառելիքի ինքնարժեքի մեջ մենք միացնում ենք, ինքը կարող է ընդամենը 0.1%-ի, առավելագույնը 1%-ի ազդեցություն թողնել։ Իրականության մեջ ինչու են դրանց գները պարբերաբար բարձրանում, մենք ունենք օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներ։ Օբյեկտիվ պատճառներից օրինակ գիտենք, որ հիմնական ներկրումը տեղի ունեն լարսի անցակետի միջոցով, իսկ այստեղ կախված եղանակային պայմաններից, կախված ծանրաբեռնված աշխատանքային ռեժիմից պարբերաբար մատակարման ընդհատումներ են տեղի ունենում։ Մի փոքրիկ ճշգրտում, արդյոք ռուսական կողմի տրամադրվածություններով ևս պայմանավորված են այն խնդիրները, որոնք կապենք լարսի այսպես ծանրաբեռնվածության հետ, թե ինչ պատճառ է ծանրաբեռնվածությունը, ինչ պատճառով է ծանրաբեռնվածությունը առաջանում, դա կարծում դնենք մի հարցի այլ կողմն է։ Հա, այսինքն եղանակային պայմաններից և այլ ինչ-որ միջոցներով, այդ թվում տրամադրությունների միջոցով հնարավոր է լինի, առաջանում են ծանրաբեռնվածություններ, հետևաբար մատակարման շղթան հենց ընդհատվում է, առաջանում է Հայաստանի Հանրապետությունում լայն պահանջարկ, որի համապատասխան առաջարկը դեռևս չի լինում, միանգամից տեղի ունենում գների թանկացում։ Երկրորդ պատճառը, դրանք ի մոտ ձևավորված համոզմունք է, որ տեղի են ունենում պայմանավորվածություններ պետություն և տնտեսվարող սուբյեկտ, լայն սպառման առարկաները, իսկ որոնք են դրանք, դրանք սովորաբար էներգետիկ համակարգն է, այսինքն հոսանքն է, ջուրն է, գազն է և այլն, վառելիքային համակարգն է, տեսեք իրենց տարբերությունը ինչում է կարանում, շատ ավելի բարդ է օրինակ հոսանքի գինը բարձրացնելը, որովհետև ինքան անցնում է որոշակի, այսպես ամիսներից նույնիսկ կազմված պրոցեդուրաներ, որովհետև պետք է հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը քննարկի, թույլատրի գների սակագների բարձրացում, ընդ որում դա միշտ առաջացնում է հանրության այդ քննարկումների փուլում արդեն հանրության վրդովմունքն է առաջացնում, ինքը նաև ունի, այսպես քաղաքական, պարունակում է քաղաքական կոմպոնենտ, այսինքն
նախընտրական ժամանակահատվածներում չեն այո այդպիսի բաներ չիրականացնել, որն է ավելի հեշտ, ավելի լայն սպառման, այսինքն նմանատիպ լայն սպառման առարկաների առանց հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի գների բարձրացման, իսկ դա վարելքային համակարգն է, դա բենզինն է, դա գազն է եւ այլն, ինչպես են բարձրացնում, այսինքն տեսեք, գների բարձրացումից օգուտ է քաղում եւ տնտեսվարողը, որովհետեւ նրաշահույթները ավելի են գեներացվում, օգուտ է քաղում պետությունը, որովհետեւ յուրաքանչյուր սպառումից յուրաքանչյուր սպառման 20%-ը միայն ավելացված արժեքի հարկի տեսքով արդեն պետությունը գանձում է որպես հարկ։ Այսինքն սա երկկողմանի նորից եմ կրկնում շահավետ տարբերակն է, որ միշտ գնում են այդ պայմանավորվածություններին։ Եթե վերջերս մենք հիշենք լրահոսում ինչ էր կատարում, կհիշեք տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահը նույնիսկ հայտարարեց, դեռևս վարելիկային շուկայում չկար ցնցումներ, այսպես նախահարցակ կերպով հայտարարեց, որ կարծում եմ գները ցածր են, այսինքն սա մեսիջ էր հասարակությանը, անմիջապես հաջորդ օրվանից պրոցես ընթացավ, ու եթե նաև ավելի ուշադիր լինենք, օրինակ դիզելի սակագները միշտ բարձրանում է գյուղատնտեսական ակտիվ աշխատանքները սկսելուց առաջ, այսինքն սպառման այն ժամանակահատվածում, որտեղ պահանջարկը մեծ է, այստեղ գալիս են պայմանավորվածությունները, փոխշահավետ պայմանավորվածությունները, տեղի ունենում այդ գնային բարձրացումները։ Արդյոք այդ փոխշահավետ պայմանավորվածությունները միայն տնտեսվարող և պետություն միջև են, թե տնտեսվարողների միջև, արդյոք այս դաշտում ընդհանրապես կա մրցակցություն և արդյոք այն առողջ մրցակցություն է, և ընդհանրապես բնակիչը ինչ իրավունքներ ունի այստեղ այս դաշտը որևէ կերպ ազդելու դաշտի վրա, կարգավորման մասին դժվար է խոսել քաղաքացու տեսանկյունից, բայց այսուհանդերձ ինչ այլ հնարավորություններ կա, որպեսզի իրավական առումով հարցը ճշգրիտ լուծում ստանա։ Տեսեք, շատ լավ, շատ կարևորագույն հարցեք բարձրացնում, տնտեսագիտական, այսինքն այդ կանոններով որ նայենք, մրցակցությունը պետք է հանգեցնի գների իջեցման, օրինակ Հայաստանի Հանրապետությունում միջազգային շել ընկերության մուտքը ակնկալվում էր, որ պետք է գնանկման հանգեցնի, բայց հակառակը տեղի ունեցավ, ընդ որում գնանկումը կարող էր դրսևորվել երկու եղանակով, կամ գների ուղիղ իջեցում, կամ գների նույնը պահպանման պարագայում որակի բարելավում, բայց մենք ունեցանք և գների բարձրացում և որակի չբարելավում։ Խոսակցություն սկսվեց արդեն Հայաստանում, որ ևս մեկ միջազգային ամերիկյան խոշոր ընկերություն է մուտք գործում Հայաստանի վառելիքի շուկա, Գալֆ, եթե չեմ սխալվում, այս խոսակցությունները, եթե նորից դիտարկենք տնտեսագիտական կանոններով, նրա մինչև մուտքը, այսինքն մուտքի մասին ազդարում, կարող է բերել գների թանկացման, ինչու, որտեղ տնտեսվարող սուբյեկտները այո կարող են ունենալ պայմանավորվածություններ, որոշակի գների բարձրացման պարագայում ավել շահույթ գեներացնեն, որպիսի նոր խաղացողի շուկա մուտք գործելու դեպքում, նույնիսկ եթե գնա դեմպինգային ճանապարհով, իրանք կարողանան որոշակի կուտակած միջոցներով դիմակայել դեռևս շուկայում, սա կարող է լինել տեսականորեն, բայց գործնականում հակառակն է լինում, որովհետև ինչպես հասկանում ենք, արդեն կենտրոնացած են որոշակի խաղացողների ձեռքում, որոնք գալիս են պայմանավորվածություններ, և այս պայմանավորվածությունները առանց պետության ներկայացուց չի, քանի որ չի լինում արդեն նախորդի նշած պատճառաբանությամբ, հետևաբար տեսականորեն ձերասած տարբերակ հնարավոր է իրանց պայմանավորվածությունների արդյունքում գնային փոփոխություն լինի շուկայում, բայց մի քիչ էլ թերահավատորեն եմ վերաբերվում, որովհետև ամեն դեպքում պետությունը իրենց հետ անընդհատ աշխատում է։ Արդյոք նմանատիպ է իրավիճակը այլ դաշտերում, օրինակ սննդի հետ կապված, և դրա վառելանյութի կապը սննդի գների վրա, ընդհանրապես սննդի գների կարգավորումը ինչպես է արվում, հատկապես ինչն է մեր բնակչությանը այս շրջանում զարմացրել, այսպես չակերտավոր արդեն ասենք զարմացնելը, որովհետև մենք պարբերաբար այդ պրոցեսի մեջ ենք, այն որ ամառվա այս սեզոնին, երբ միրգն ու բանջարեղենը լիուլի է ամբողջ երկրով մեկ, կարծես մենք արտադրող երկիր ենք, հա, ստեղծող այդ բարիկները, բայց գները բավականին բարձր են և սովորականից բարձր են, նույնիսկ սեզոնին, և այն դեպքում, որ լարսում խնդիր ունենք և ոչ նորմալ կարգավորված է բեռնափոխադրումը։ Տեսեք, նախ սկսենք Հայաստան այցելող, տուրիստական այցով այցելողների մեկնաբանություններից։ Ես շփվել եմ Եվրոպայից այցելած, Ամերիկայից այցելած և Ռուսաստանից այցելած մեր հայրենակիցների հետ, ովքեր դժգոհում են Հայաստանի բարձր գներից, օրինակ Ռուսաստանի այցելուներն ասում են, ինչքան թանկ է ձեր մոտ ամեն ինչ, Ռուսաստանում շատ ավելի էժան է, Եվրոպայում նույն կերպ, Ամերիկայում նույն կերպ և այլն, նախորդ տարիներին այնպիսի տեմպով գնաճ եղավ Հայաստանի Հանրապետությունում, որ
այդ գնաճի տեմպը դանդաղել է արդեն 2024 թվականի ընթացքում, բայց միայն ընդհանուրի մեջ վերցրած է ինքը դանդաղել։ Այսինքն, եթե վիճակագրական ցուցանիշները հրապարակվում են, կառավարությունը սկսում է դրա վրա PR-վել եւ ասում է, տեսեք, մենք ունենք օրինակ գնանկում 0.7%-ի չափով եւ այլն։ Բայց եթե մենք բացում ենք ամբողջական ցուցակը, ինչ է տեղի ունենում։ Այո, ճիշտ է, բանջարեղենը շարունակաբար անդադար աճում է։ Մենք բանջարեղենային շուկայում, մրգային շուկայում ունենք 6-7% գնաճ այս ամիսներին։ Մենք ունենք գնաճ մսամթերքի ոլորտում, խոզի, տավարի, ոչխարի մսի գների ունենք գնաճ, հայո հավի այսպես մսի շուկայում ունենք որոշակի գնանկում, բայց ծվի շուկայում ունենք 7% գնաճ։ Հիմա ինչու եմ այսքան դետալիզ ասնում, եւ ունենք որոշակի չափով ալյուրի արժեքի գնանկում, եւ ալյուրի արժեքի գնանկման հետեւանքով ինքը բնականաբար տալիս է շղթայական ռեակցիա, այսինքն մակարոնեղեն եւ հացաբուլկեղեն եւ այլն որոշակի գնանկում են նկատվում։ Ընդ որում, այստեղ էլ է շատ կարեւոր, շատ դեպքերում գինը պահպանում են նույն օրինակ հացամթերքի կամ 10 դրամով, 20 դրամով կարող են գնանկում իրականացնել, բայց սպառողը չի էլ հասկանում, թե քանի գրամ այդ հացի նվազեց գրամով, այո, քաշով։ Այո, այսինքն իրականության մեջ գնանկում տեղի չի ունեցել, շարունակվում է գնաճը։ Հիմա արդեն գալիս հասնում ենք նրան, թե ինչ է տեղի ունենում այդ գնաճ ասելով, ինչ պետք է հասկանանք, եւ արդյոք ամեն ինչ լավ է, որ այդպես գնանկում ա լինում, բայց իրականության մեջ գնանկում չկա։ Որ ապրանքներն է եւ առարկաները մարդը ավելի շատ սպառում։ Սա բնական երևույթ է, այսինքն դրանք սնունդն են, մարդու նորմալ կենսագործունեության համար անհրաժեշտ, խմիչքն է, ծխախոտն է, հագուստն է, ընդ որում թվարկածս հերթականությունը նաև ըստ նվազման է այսպես գնում, այսինքն ավելի շատ սնունդն է սպառում նոր մնացած ապրանքների եւ առարկաները։ Ընդհանուր գնանկման հաշվարկի մեջ այնպիսի ապրանքների եւ ծառայությունների գներ են հաշվի առնում, որոնք բնակության մեծամասնությունը դրանից չի էլ օգտվում կամ օգտվում է շատ սահմանափակ քանակությամբ, հետեւաբար նրա գրպանի վրա դրա ազդեցությունը չի էլ նկատվում։ Եվ տեղի ունենում շատ ավելի սարսափելի երևույթ։ Հաշվարկած այստեղ շուկայի խաղացողներն են, որը տնտեսագիտության մեջ ինքն նորմալ բնական երևույթ է, որ կարող է տեղի ունենալ։ Այստեղ ուղղակի հսկող վարչական ապարատ, այսինքն իշխանությունը տեղում չի, որ դա տեղի չունենա։ Ամսվա սկզբի օրերին տեղի ունենում գների բարձրացումներ, ամսվա վերջօրերին նվազեցումներ։ Ինչ է սա իրանից ներկայացնում։ Շատ լավ հաշվարկած, այսինքն բիզնես մտածելակերպով շատ լավ կարելի է հաշվարկել, երբ է ամենամեծ սպառումը տեղի ունենում, օրինակ հացամթերքի շուկան, չգիտեմ, կամ մարդիկ ինչ որ սննդի գնումները երբ են ավելի մեծ խմբականակը պատվիրում կամ ձեռք բերում։ Երբ աշխատավարձ են ստանում։ Այսինքն դա ամսվա սկիզբն է աշխատավարձերի, սոցիալական այդ վճարների, նպաստների եւ այլնի։ Ամսի 1-ից 5 ընկած ժամանակահատվածում պայմանական, եթե այսպես բաշխենք, տեղի ունենում ապրանքների արժեքի աճ։ 5-ից հետո սկսած տեղի ունենում նվազում ամսական միջին գինը արդեն որ հաշվարկում են, ըստ էության փոփոխության չի ենթարկվում, այսինքն վիճակագրական ցուցանիշի մեջ ինքը մնում է համարյա նույն նորմայի սահմաններում կամ 5-ի սահմաններում, բայց սպառման ամենալայն ժամանակահատվածում տեղի ունեցել էական արժեքի բարձրացում։ Ընդ որում սրան նաև զուգահեռենք, եթե աղքատության մակարդակը եւ գործազրկության մակարդակը Հայաստանի Հանրապետությունում, ապա մենք կտեսնենք, որ իրականությունը շատ ավելի աղետալի է, քան թվերը ցույց են տալիս։ Մենք ունենք 15% գործազրկության մակարդակ եւ ունենք Հայաստանի բնակության 50% աղքատություն, կեսը բնակության աղքատը։ Այս աղքատ խավի վրա այս գնային տատանումները հանգեցնում են, այսինքն ոչ թե գնային տատանումները հանգեցնել են, որ մենք ունենք այդ 50% աղքատության ցուցանիշը։ Ինչքան էլ ասենք գնաճի տեմպը նվազել է կամ գնաճ չկա, գնանկում է եղել, չէ որ դրա հետևանքն է աղքատությունը, դրա հետևանքն է գործազրկությունը։ Եթե եղել է, բա ուրեն այդ ցուցանիշները, որ ժողովրդի չի զգում իր վրա։ Հետաքրքիր է, սա միայն մեզ մոտ է, թե ամբողջ աշխարհում ընդունված է եւ նմանատիպ process-ները։ Ընդհանրապես ես վերադառնում եմ իմ մտքին, որ բնակչությունը միշտ անհանգստանա, որ առանձին տնտեսվարող սուբյեկտների գործունեության արդյունքն է այն, որ գները միշտ թանկ են, այն, որ այսպես ակցիաներ, ծրագրեր հատուկ հա, զեղչային ծրագրերը միշտ անարդար են Հայաստանում, ընդհանրապես սա վերահսկվում է, այդպես է, թե այդպես է, եւ վերահսկվում է, ով պիտի վերահսկի, ինչպես ստանալ հասնել արդարություն։
պետք է վերահսկի տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը։ Ձեր գնահատմամբ վերահսկում է։ Իմ գնահատմամբ այդ կառույցը նմանվում է, որ եթե տնտեսությունը համարում ենք օրգանիզմ, մարդու օրգանիզմի հետ համադրենք, այդ հիմնարկը, այսինքն պետական կառավարչական մարմինը նման է մարդու օրգանիզմի մեջ կույր աղիքին։ Ինքը որևէ բան չի կատարում, ընդ որում իր ստեղծման օրվանից սկսած։ Ինքը ստեղծվել է շատ կարևորագույն ֆունկցիա ունի կատարելու, բայց երբևէ ինքը չի կատարել իր կարևորագույն ֆունկցիաները։ Ինչ պատճառաբանություն են իրենք բերում, որքանով ես եմ հասկանում, ասում են, թե այդքան լծակ չունեն ազդելու իրականում տնտեսության, իրական կենսագործունեության պրոցեսների վրա, որոնք պիտի անսասան մնան, որովհետև շուկայական հարաբերությունները նմանատիպ մոտեցում են պահանջում։ Տեսեք, այստեղ ոչ թե միայն կպատասխանեմ, ինչ են պատասխանում տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովից, այլ տեսեք, ինչ է պատասխանում բոլոր տեսակի պետական կառավարչական մարմինները, սկսած իշխանության ղեկավարից, կառավարության ղեկավարից։ Իրենք չեն գտնում, որ իրենք չեն աշխատում։ Իրենց թվում է, որ իրենք աշխատում են, կամ գոնե այդպես ներկայացնում են։ Վերջերս իշխանության ներկայացուցիչներից մի քանիս թերևս հաջորդաբար ասում էին, թե ստացվում է, որ նախարարի աշխատանքը հիմնականում աշխատանք ցույց տալն է, այլ ոչ թե աշխատանք անելը։ Հիմա սակայն պրոյեկտը ուղղակի շատ սովորական մոտեցում է ստացվում։ Նրանք ավելի շատ ժամանակ տրամադրում են PR-ելուն, քան թե ռեալ աշխատանք կատարելուն։ PR-ի արդյունքում թերևս տուժում է քաղաքացու պատկերացումը իրականության մասին։ Այսօրվա դրության որպես մասնագետ կարծում եք ամենաշատը որ առումով է տուժած։ Քաղաքացին։ Այո, քաղաքացին եւ իր պատկերացումների եւ ընդհանրապես հոգեբանա ֆիզիկապես։ Քաղաքացին կարծում եմ խապված է զգում։ Քաղաքացու մոտ, Հայաստանի Հանրապետության քաղաքացու մոտ կա թերահավատություն, ոչ միայն իշխանությունների, որովհետեւ իշխանություններին դե նույնիսկ սոցիոլոգական հարցումները արդեն ցույց են տալիս, որ ընդհանրապես վստահություն չունեն, այլ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության վերաբերյալ։ Եթե մենք մի քանի հրապարակումներ, այսինքն վիճակագրական հրապարակումներից սկսած, ավարտած լրագրողական հետաքննություններ կամ յուրաքանչյուր մեր ծանոթների շրջանակներում Հայաստանի Հանրապետությունից անընդհատ արտարժույթ է դուրս գալիս նվազագույնը գույքի ձեռբերման տեսքով դրսերում, այսինքն որոշակի ֆինանսական միջոցներ տիրապետող հնարավորություն ունեցող մարդիկ ոչ թե անշարժ գույքի շուկան ներդրում են կատարում Հայաստանի Հանրապետությունում, այլ ներդրում են կատարում այլ երկրներում, օրինակ Ռուսաստանում, Արաբական երկրներում։ Վերջերս նույնիսկ գովազդում էին, թե որքան լավ էր, որ այսպես ստացվեց, նոր գրասենյակ են գբացելու եւ մշտապես այս գործողությունը շարունակելու։ Շատ վտանգավոր երևույթ է։ Եվ իշխանությունը եւ իշխանությունն է ստեղծել այդ իրավիճակը։ Ու ինչ է ցույց տալիս այդպիսի իրավիճակը, ցույց է տալիս հավատի բացակայությունը սեփական երկրի նկատմամբ, սեփական երկրի ապագայի նկատմամբ։ Կարծում եմ ամենաշատ այսպես հոգեբանական ցուցիչը, որ ցույց է տալիս ինչպիսի հավատ ունեն կամ ինչպիսի խապվածություն են զգում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հենց այդ ձեռբերումներն են դրսերում։ Բնականաբար սա այն զանգված է բնակչության, որը տնտեսական բավականին խոշոր արժույթ է իրենից ստեղծում, հա, եւ կարողանում է այդ հնարավորությունները ներդնել արտասահմանյան երկրներում։ Եթե մի փոքր ավելի ցածր մակարդակով դիտարկենք տնտեսական արժույթ ստեղծողների, ապա իրենց կյանքում ինչը կարող է դրական փոխվել կապված արտաքին խնդիրների հետ, որոնք ծառացած են մեր երկրի առջև։ Դրական կարող է 5 րոպեում դրական փոփոխությունը սկսել ու տարիների ընթացքում դե բնականաբար յուրաքանչյուր ըստ համայնքների եկել բաժանենք, յուրաքանչյուր մասնագիտության տեր, յուրաքանչյուր նախասիրությունների տեր մարդկանց համար տարբեր ժամանակահատվածներում այդ բարեկեցությունը կհասնի իրենց։ Ինչը փոխել Հայաստանի Հանրապետությունում, պետք է սկսել փոխել կառավարությունից։ Առաջինը իրենք են, որովհետև առաջին խոչընդոտը հենց իրենք են հանդիսանում։ Դրանից հետո հնարավոր է սկսել բարեփոխումներ։ Գյուղատնտեսության ոլորտի բարեփոխումներ։ Ես ուզում եմ ոլորտները մանրամասնենք, որովհետև իրականում թերևս պատկերացում պիտի կազմի եւ գործարարը, եւ բնակիչը, թե որտեղ կարող է զբաղվածություն ինքը իրեն համար ստեղծել։ Օրինակ, գիտականորեն հիմնավորված արդեն մի հատ լուծման մասին եմ խոսում, գյուղատնտեսության ոլորտից սկսած։ Գյուղատնտեսության ոլորտում հնարավոր է հասնել այնպիսի իրավիճակի, որ յուրաքանչյուր հողի սեփականատեր, պատկերացնում եք, չէ՞, գյուղատնտեսին ինչքան լայն է, ընդամենը մի փոքր կտորն եմ բերում դա։ Յուրաքանչյուր հողի սեփականատեր ստանա երկու տեսակի եկամուտ՝ մի հատ դիվիդենդի տեսքով, մի հատ աշխատավարձի տեսքով այդ հողում աշխատելով։ Եվ էական
վարձատրության եւ դիվիդենդի, այսինքն շահաբաժնի մասին է խոսքը եւ ոչ թե կոպեկների։ Տրանսպորտից օգտվողները Երևան քաղաքում յուրաքանչյուր օգտվող կարող է ստանալ ավելի շատ դիվիդենդ այդ տրանսպորտից, քան ինքը ծախսում է տարվա ընթացքում այդ տրանսպորտի վրա։ Դրանք լուծումներ են, դրանք որքանով է դա իրականական հնարավոր, դրանք հիմնավորված են, այսինքն գիտականորեն արդեն հիմնավորված են, ուղղակի իրան պետք է դնել կիրառության մեջ։ Այսինքն, տեսեք, եթե կա լուծում, խնդիրը գոյություն ունի, դա բոլորս ենք տեսնում, այսինքն լուծումը աշխարհում արդեն չէ, խնդիրների գույքագրումը նկատի ունեմ այդպես բարդ process-ի խնդիր չի, որովհետև բոլորն են տեսնում, որ խնդիրը կա։ Խնդիրը, եթե ախտորոշել ենք, տարբեր մասնագետներ, տարբեր ոլորտներում ունեն լուծումներ։ Այդ լուծումները կան։ Այդ թվում մեր կողմից առաջարկած որոշակի լուծումներ կան։ Հիմա այդ լուծումները կա, ով մնաց իրականացնողը։ Իրականացնողը հասկանում ենք, որ անկարող է, ինքը չի կարողանում որևէ կերպ իրականացնել կամ չի ցանկանում իրականացնել։ Հետևաբար կա խնդիր, կա լուծման տարբերակ, մնում է իրականացնողին փոխենք։ Դրանից հետո արդեն բարեկեցությունը Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու դուրը ուղղակի կթակի եւ անկախ նրա կամքից կասի ես չէ գալիս եմ քո տուն։ Այսպիսի իրավիճակում կարող ենք հայտնվել։ Քանի որ խոսեցինք հանրային տրանսպորտից, չեմ կարող չհարցնել նախ վառարանյութի շուկայում արժեքների ազդեցությունը այս համակարգի վրա եւ այն, որ պիտի գնաճ լինի, այսինքն պիտի նոր գնացուցակ հաստատվի, ոչ թե ուղղակի գնաճ լինի։ Դաշտանը սպասվում է արդեն։ Այո, ի՞նչ իրականություն է մեզ սպասում, որքանով եք դուք կարծում, որ դա հիմնավոր էր եւ անհրաժեշտ էր առաջնահերթությունների թվում էր, այսպես ասենք, որովհետև անհրաժեշտ կարող է շատ բան լինել, բայց արդյոք այն անհրաժեշտ առաջնային անհրաժեշտության պարագայի բնական է առաջնային չէր կարող համարվել, որովհետև առաջնային է համարվում մեր սահմանային անվտանգությունը նախ Հայաստանի Հանրապետության լինելիությունը, սա առաջին խնդիրն է, որով պետք է զբաղվենք ամենօրյա ռեժիմով ու բոլորս պետք է զբաղվենք։ Այդպիսի առաջնահերթությունից հետո կան էլի առաջնահերթություններ, որ տրանսպորտի խնդրից շատ ավելի առաջ էին, բայց այստեղ պետք է օբյեկտիվ լինենք։ Այո, տրանսպորտի գինը իրականությունը չի արտացոլում եւ այդ գնային քաղաքականությունը չի կարող նորմալ կոմֆորտ, այսպես տրանսպորտային պարկով համալրել։ Երևան քաղաքի մասին եմ դեռևս միայն խոսում։ Դե մարզայինը երբի ավելի ծանր վիճակում է։ Բայց մյուս կողմից մենք ունենք արդեն հնչեցրեցի բնակության կեսը աղքատ է Հայաստանի Հանրապետության։ Եթե մենք ունենք աղքատ բնակություն, որը վճարունակ չի այդ 100 դրամից ավելի վճարելու, ապա դու ինչպես, ինչ իրավունքով ես այդ սակագինը թանկացնում։ Հիմա հարց է առաջանում, հլա բան եկեք այն գլխավոր առաջնահերթություն սահմանային անվտանգություն եւ այլն դնենք մի կողմ։ Առաջնայինը պետք է լինի աղքատության շեմից բարձրացումը մարդկանց, այսինքն կենսամակարդակի ապահովում նոր տրանսպորտի պարկի համալրումը, թե հակառակը, եթե տրանսպորտի պարկը համալրում ենք, բայց այս կողմից վճարոնակ քաղաքացի չունենք, ինչպես ես դու հետագա տարիների ընթացքում դա պահելու։ Սա հնար երևույթ է։ Հետևաբար այո, բարձրացում պետք է, բայց դա ունի ինք ավելի ստորադասվում է սոցիալական խնդիրները կարգավորելուց։ Իբր թե օրինակ վերջերս է սոցիալական խնդիրը ինչ է կարգավորում, նոր օրինագիծ են ներկայացնում, որ սոցիալական նպաստները ավելի հասցեական դարձնեն, ավելի բարձրացնեն եւ այլն։ Բայց մենք իրականության մեջ ինչ ունենք։ Տեսեք, մենք ունենք 2.290.000 աշխատանքային ռեսուրս, այսինքն մարդ, ովքեր որ գտնվում են աշխատունակ տարիքի 15-ից 74 տարեկան, նրանցից աշխատուժը համարվում, այսինքն կամ աշխատուժ կամ աշխատող է կամ փնտրում է աշխատանք, ընդամենը 1.300.000, համարյա կեսը։ Պատկերացնում եք Հայաստանի Հանրապետության աշխատունակ եւ արժեք ստեղծող բնակության կեսը չի աշխատում։ Դուք հասկանում եք դա ինչ առելի տնտեսական պոտենցիալ է, որ եթե այդ մարդկանց բերենք աշխատանքային դաշտ, ուղղակի միանգամից կարելի է տնտեսությունը կրկնապատկել։ Ու շատ հեշտ են այդ լուծումները, ու շատ հեշտ իրենց կարող ես ներգրավել աշխատանքի մեջ։ Նախ մի փոքրիկ ճշգրտում, արդյոք նրանք օրինական թե անօրինական, այսպես միգուցե աշխատում են, բայց գրանցված չեն որևէտեղ, այս հանգամանքը գործում է թե ոչ ձեր կարծիքով եւ ինչ ենք հասկանում շատ հեշտ բերելու առումով, որովհետեւ շատ գործարարներ ուղակի դժգոհում են, որ նրանք չեն կարողանում շարքային աշխատուժ գտնել, դրա համար ստիպված են Հնդկաստանից եւ այլ երկրներից այսպես ընդունել աշխատանքի։ Ճիշտ է, շատ։ Սկսենք դրանից, թե այդ աշխատուժը ինչ հմտություններ ունի։ Սա արդյոք տնտեսության մեզ մոտ ներգաղթողները հմտություններ ունեն։ Ապրեք։ Այսինքն սա տնտեսության իրական հատվածի լուծելու խնդիրը չէ, հենց իշխանությունը կոչված է դրա համար։ Այդ որ իշխանությունն ասում է, մի քիչ սարկազմով պետք է պատասխանեմ, էլի,
ով հիմա դուխ ունի այս կառավարության ժամանակատվացում չգրանցված աշխատող պահելու, տեսեք, կարծում եմ տնտեսապես այլևս ձեռնտու չէ չգրանցված աշխատող պահելը։ Եվ հետևաբար, եթե նույնիսկ կան չգրանցված աշխատողներ այդ ձեր նշած մեթոդով, ապա նրանց քանակը բավականին սահմանափակ է, կարծում եմ, հետևաբար թվերը, որոնք որ արտացոլում են, օրինակ 1 միլիոն մարդ, որ կարող է աշխատել, բայց չի աշխատում, իրականությունից շատ հեռու չեն նրանք։ Սա այդ առումով։ Երկրորդ առումով, ինչպես մարդկանց բերել տնտեսական էֆեկտիվ դաշտ։ Տեսեք, մենք ունենք այդ 1 միլիոն մեր հայրենակիցների մեջ մարդիկ, ովքեր որ աշխատել են պայմանականորեն սովետական միության ինչ-որ արտադրական գործարանում և հմտացած են այդ որևէ մեքենայի միջոցով աշխատել։ Հիմա այս մարդկանց հմտությունների նորացում է պետք, նրանց ուղղակի սովորացնել, ադապտացնել է պետք նոր տեխնոլոգիաներին, նոր արդեն հաստոցներին և այլն։ Դրա համար պետք է ընդամենը 10 օր ժամանակ, 10 օրն ինչ շատ եմ ասում, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը մոբիլիզացնի, համայնքների հետ սկսեն աշխատել և յուրաքանչյուր բնակչի, այսպես, հմտությունների գույքագրում իրականացնեն։ Հմտությունների նախասիրությունների, նրա հմտությունների բացահայտման, թե որ ոլորտում կարող է ինքնադրսևորվել և որ ոլորտում կարող է տնտեսապես էֆեկտիվ լինել։ Այս, այսպես, թվայնացնելուց հետո այս տվյալները սկսում է պետությունը աշխատել։ Օրինակ, սոցապնախարարությունը պետք է աշխատի առավոտից իրիկուն այդ մարդկանց հմտությունների բարելավման, բարեփոխման վրա, այնուհետև սկսեն գործընկերությունը տնտեսության մասնավոր հատվածի հետ։ Անկեղծ ասած, կարծես թե որոշակի աշխատանք տարիների ընթացքում արվել է զբաղվածության կենտրոնի ծրագրերի աշխատանքների շրջանակում եւ այլը, բայց դա կարծես թե արդյունք չի թողնում, որովհետեւ այդ ցանկը, որտեղ աշխատողներ են պահանջվում, մշտապես կա, աշխատողը չի գնում, որովհետեւ ոչ աշխատավարձային առումով, ոչ հնարավորությունների առումով եւ ոչ այն հեռանկարի, որը հնարավոր է, մարդիկ պարզապես չեն կարողանում կամ չեն ուզում գնալ։ Եվ այն, ինչ իրենք վերապատրաստումների դասընթացների շրջանակում էին անում, այնքան արագ է իրականությունը իրականում փոխվում, որ կարծես չենք հասցնում հասկանալ, պահանջված է այդ ոլորտը աշխատատեղի առումով կամ աշխատանքի հեռանկարի առումով, թե ոչ, որպեսզի գնաս այդ ուղությամբ։ Դուք զբաղվածության կենտրոններ երբևէ մտել եք, տեսել եք, ներսից։ Դժվարանում եմ պատասխանել, որովհետև կարծես ինքս չեմ փորձում։ Տեսեք, իրենք ոչ թե աշխատանք են կատարելու չեն հաջողել, այլ իրենք պետական միջոցները վատնել են, տարիներ շարունակ աշխատավարձ են ստացել ոչ մի բան չիրականացնելու համար։ Չէ՞ որ եղան նաև հրապարակումներ չարաշահումների վերաբերյալ, ինչպես էին կերծ, այսինքն մարդիկ, ովքեր ոչ էին հավակնում սոցիալական նպաստ ստանալուն, կամ այդ զբաղվածության կենտրոններում իրենք չէին կարող գնալ պետությունից որոշակի փոխհատուցումներ ստանալ և այլն, ինչքան մարդիկ են գնացել գրանցվել այդտեղ։ Եվ այդ չարաշահումները բացահայտվում էին, մարդիկ էին պատասխանատվության ենթարկվում, պաշտոնյաներ եւ այլն եւ այլն։ Հետեւաբար դրանք ընդամենը պետական միջոցների վատնումներ էին եւ որևէ այսպես դրական, նույնիսկ 1%-անոց դրական արդյունքի մասին այդտեղ չենք կարող խոսել։ Այսինքն մենք խոսում ենք այն մասին, որ ոչ թե ուղղակի ծրագիրներ թերի եւ այլն դրա համար չեն, կամ չենք ադապտացնում ժամանակի պահանջներին, այլ ընդհանրապես առհասարակ ադեկվատ մոտեցում չկա։ Ամենավատ ծրագրի դեպքում եւ ամենավատ օրենքների դեպքում, եթե հետեւողականորեն աշխատանք կատարվի, նույնիսկ դա դրական արդյունք է հանգեցնում։ Բայց մեր մոտ անդադ մենք ականատեսնենք լինում ինչի, անդադ իրավական ակտերի փոփոխությունների, չէ՞, ասում ենք, այս ինչ բանը չի աշխատում, օրինակ ցնդաբանությունը, չէ՞, Հայաստանի Հանրապետությունը չի զարգանում, որովհետև սահմանադրությունը չենք փոխում։ Ամեն 3 տարին մեկ այսպիսի մի ձևակերպում մտքի գիգանտները այդպես արտաբերում են։ Նույնը բոլոր իրավական ոլորտներում, տնտեսության բոլոր ոլորտներում, հասարակական կյանքի բոլոր ճյուղերում, բոլոր անխտիր աշխատանքը ընդամենը չեն կատարում, այսքան բան։ Արսակսեն, երբեմն մեզ լրագրողներին, հաղորդավարներին մեղադրում է հասարակությունը, որ ուղղորդված հարցեր ենք տալի, այսօր ես մաքսիմալ փորձում եմ հնարավորինս ընդհանուր հարցնել եւ մասնագետի կարծիք ստանալ այն խնդիրներից, որոնք առկա են։ Ժամանակը տեսնում եմ արդեն հիմնական ժամանակ անցել է, դրա համար փորձում եմ հիմա գանք մի այնպիսի ձևակերպման, թե փաստացի ինչն է ներսից ազդում մեր երկրի տնտեսական եւ ընդհանուր անվտանգության վրա, և
ինչ փոխադարձ կապ է գոյանում դրա արդյունքում ներքին արտաքին գործոնների հետ կապված անվտանգության։ Փորձենք հասկանալ եւ բացատրել սա մեր բնակչությանը, որպեսզի լայն զանգվածները ավելի ճիշտ պատկերացնեն, թե ինչ է նշանակում լինել տնտեսապես ոչ ակտիվ, ոչ արդյունավետ, արդյոք դա իրենց մեղավորությունն է, թե համակարգի մեղավորությունը եւ ինչպես այս իրավիճակից դուրս գալ։ Բնակչությունը որևէ բանում մեղավոր չի, չի կարելի բնակչության երբևէ մեղադրել։ Մեր վարչապետ ասում է, որ մտքում է ամեն ինչ պետք փոխել, իսկ այդ փոփոխությունը կարծես այդ 6 տարիների ընթացքում չնկատվեց բնակչության մոտ, թեև բնակչության մեծ մասը երկու անգամ կարծես թե անվերապահորեն իր քվեն տվեց, ձայնը տվեց, նույնիսկ երկար ժամանակ տարիներ շարունակ ասում են, դե ինչ անի մեր վարչապետը, որովհետև ինքը մեղավոր չէ, ինքը չի կարող բոլոր հարցերով անձամբ զբաղվել եւ այլն նման ձևակերպումներ շատ կային։ Մեր վարչապետը նման է ընտանիքի անառակ հոր։ Ինչով, որովհետև երկրի ղեկավարը պետք է ունենա հայրական հոգատարություն երկրի բնակության նկատմամբ։ Ինչու եմ ասում ընտանիքի անառակ հոր, որովհետև պատկերացնում ենք ընտանիքի հայրը ունի 5 զավակ, 5 զավակից 2-ը մեկ իրավաբան է, մեկ բժիշկ, այսինքն սովորող են, աշխարհընկալումը նրան շատ ավելի լայն է, նրանք շատ ավելի շուկայում աշխատանքի շուկայում հեշտ են իրացվում եւ բարձր վարձատրվող աշխատանք գտնում, 3 զավակը ծույլ է։ Հայրը տուն գա եւ ասի դե որ դուք ծույլ եք, դուք պիտի աղքատ ապրեք, չէ՞։ Դա իրավունք ունի հայրը այդպես մտածելակերպ ունենալը։ Բարեհաջող ասի դե ես պետք է լավ ապրեմ, ես պետք է գնամ ծով հանգստանամ, բայց քանի որ դուք լավ չեք սովորել, ապա դուք իրավունք չունեք ընդհանրապես հարուստ լինելու։ Այնինչ կարելի է օրինակ այդ վաց սովորող երրորդ զավակին հմտությունները բացահայտել։ Միգուցե նա շատ լավ զոդող բնակության լեզվով ասած սվարճիկ կարող է դառնալ եւ շատ ավելի բարձր վարձատրվել, քան օրինակ իր իրավաբան եւ բժիշկ եղբայրը, չէ՞։ Այսինքն նա պետք է հմտությունների բացահայտում իրականացնի, ինչեւ իր վերջին շունչ ուղղորդի իր զավակին, որպեսզի հասնի բարեկեցության, իսկական անկախության ու այսպես կոմֆորտ զոնայում ապրելու։ Պետությունը, կառավարությունը նշանակում է կամ ընտրում է տարբեր համակարգերով, եթե նայենք, հենց դրա համար, որպիսի այդ մարդկանց հմտությունները բացահայտեն եւ նրանց համար գտնեն այնպիսի աշխատատեղեր կամ ստեղծեն այդպիսի աշխատատեղեր, որտեղ նա կարող է այո արդյունավետ իրացվել։ Ինչ անում մեր կառավարությունը։ Հետևաբար մենք չենք կարող ասել բնակչությունը մեղավոր է, որովհետեւ նա չի փնտրում։ Որովհետեւ տեսեք, մենք ինքներս ամեն օր այս թողուբոհի մեջ լինելով, մենք դժվարանում ենք շատ դեպքերում հասկանալ առաջիկա մի քանի տարի, ասեք 5, 10, 20 տարի հետո ապագայի մասնագիտությունները որոնք են, որտեղից առօրյա խնդիրների մեջ այսպես ընկալված հաթաթված մարդը կարողանա դա անցնել։ Հացի խնդիր հոգացող, նրան պետք է 10 այդ ինֆորմացիան։ Այո։ Հետևաբար իսկ ով պիտի տա, ով այդ պարտականությունը, որ մանդատ հաստատել ժողովրդից իրեն ծառայելու եւ ոչ թե կառավարելու, այլ սրանք հասկանում են, թե իրանք եկել են կառավարելու, ընդ որում ոչ մի կառավարչական հմտություն չունենալով։ Եթե մենք նաեւ հաշվի առնենք այն հանգամանքը, որ մեր պետությունը կարծես պիտի որ սոցիալական ուղղվածությամբ լիներ եւ աջակցություն լիներ բնակչությանը, ընդ որում բոլոր առումներով, ոչ միայն ուղղակի աշխատատեղ ստեղծելով եւ ըստ այդմ բարեկեցություն ստեղծելով, ապա ստացվում է, որ իրականում ոչինչ չի արվում։ Չէ, ոչինչ չի արվում, շատ մեղմ է, որովհետեւ ոչ միայն ոչինչ չի արվում դրականի համար, այլ շատ բաներ կատարվում են բացասականի համար։ Սա ավելի վտանգավոր։ Ամենամեծ խնդիրը, որը մեզ մոտ կա, մեր երկրում կարող է լինել տնտեսական եւ ընդհանուր անվտանգության առումով։ Անվտանգային ամենամեծ խնդիրը, մենք կանգնած ենք պետականության կորստի վտանգի առջև, որը իրական, իրատեսական վտանգ է, եւ պետք է ամեն ինչ իրականացնենք դա այդ ընթացքը փոխելու համար։ Օրինակ, դրան որպես հետևանք այդ անվտանգության այսպես բացակայության զգացումը հանգեցնում է նրան, որ Հայաստանի Հանրապետության ֆինանսները արտահոսում են։ Ներդրումները, օտարերկրյա ներդրումները բացասական 70 միլիարդին կազմում, եթե չեմ սխալվում թիվը, այսինքն ոչ մենք ունենք տեղական ներդրող, ոչ ունենք օտարերկրյա ներդրումներ։ Այսինքն ինչ է սա նշանակում։ Չկա վստահություն վաղվա օրվա նկատմամբ Հայաստանի Հանրապետությունում, դրա համար Հայաստանի եղած միջոցները արտահոսում են, նորերը չեն գալիս։ Հակառակը մի հատ էլ հին ներդրումները հետ են քաշում իրենց մոտ։ Ես չեմ ասում այն մասին, որ արտագաղթ կա, այսինքն քաղաքացու տեսակետից մենք պարզապես Սա չի կարող չհանգեցնել արտագաղթի, որովհետև գիտեք, նաև այս իշխանությունը շատ ավելի վատ բան է իրականացրել ներդրողի տնտեսության իրական հատվածում արժեք ստեղծող բիզնեսի հանդեպ, մարդկան չարացրել է,
բայց այնինչ եթե նրանք իրենց միջոցները լրացի չներդնեն կամ հանեն Հայաստանի Հանրապետությունից, դրան անմիջապես հետևանքն է լինում, հաջորդում է աշխատատեղերի կրճատումը կամ փակումը, անմիջապես այդ սոցիալական կարիքները դրդում են արտագաղթին։ Լավ, սա միտումնավոր է, թե չիմացության հետևանք։ Հնարավոր չի 6 տարի լինել մարտնչող տգետ։ Մի օր ինքը պետք է գոնե սովորեր։ Առավել ևս, որ կարծես թե նպատակահողված արտադրությանն է, հա, վնաս հասցվում Հայաստանի Հանրապետությունում, իսկ կարծես թե ներգուցվող ապրանքների տեսակետից Երևան քաղաքից դուրս մինչև 24 միլիոն դրամ շրջանառություն ունեցող առևտուրը ազատված է հարկերից, բայց այդ նույն արտադրությունը հարկվում է ավելացված արժեքի հարկով և շահույթ հարկով։ Միտումնավոր է թե ոչ։ Սա էլեմենտար երևույթ է, որ պետք է գիտակցեն, որ արդյունաբերությունը պետք է ստեղծես, որ երկրի հիմքերը ամրացնես։ Եվս այդ մաշխատատեղեր եւ այլն եւ այլն շղթայական արդեն։ Ես կարծում եմ, եթե մի քիչ ավելի գլոբալ հարցերից խոսենք, ուղղակի եւս մեկ հաղորդում պիտի նկարահանենք, դրա համար դա թողնենք մեկ այլ դեպքի համար, իսկ այսօր հարգելի հեռուստատեսողներ, ուղղակի ուզում եմ եզրափակելուց ձեզ հնարավորություն տամ մտածել այս ամենի շուրջ եւ ինքներդ վերլուծեք, հասկացեք, որ իրականում այսպես շարունակել, ուղղակի որևէ քաղաքացիական կեցվածք չունենալ ստեղծված իրավիճակի հանդեպ կլինի ես մեծ սխալ, որովհետև մենք պարզապես կկորցնենք մեր հայրենիքը։ Այսքանը կհանդիպենք մեր հաջորդ եթերաժամից, տեսություն։